Նոյեմբերի 17-ից Ստեփանակերտի համար երկու դպրոցում վերսկսվել են պարապմունքները։ Դպրոց են հաճախում ինչպես Ստեփանակերտի, այնպես էլ տեղահանված բնակավայրերից երեխաներ։ Շարքերը դասարաններում օրեցօր խտանում են։ Առաջին շաբաթվա ընթացքում կատարել ենք գրանցումներ, երկրորդ շաբաթվա ընթացքում վերսկսել ենք դասերը փորձնական։ Ունենք հարյուրավոր աշակերտներ, ովքեր դիմել են մեզ, և մեծ սիրով փորձում ենք առաջին մի երկու օրը փորձել ենք երեխաներին, այսպես ասած, հանել այս ստրեսից, փորձել ենք վերադարձնել բնականոն կյանքի, հիմա կարծում եմ ստացվել է դա մեր մոտ, ծնողները և երեխաները և ծնողները ոգևորված դիմում են, մասնակցում են դասապրոցեսներին, կա հետաքրքրություն ուսման նկատմամբ։ Ուսման նկատմամբ հետաքրքրությունը որոշ գյուղերում ավելի վաղ է ստիպել բացել դպրոցները, օրինակ Հաթերքում կրթօջախն աշխատում է, իսկ Պատարայում վաղվանից է գործելու։ Ծրագրային առումով ուսուցիչները իրենք նախ, եթե ասենք իրենց դասարաններն են, իրենք լավ գիտեն որտեղ են մնացել, որտեղից են սկսելու։ Սա առաջին հարցը այդ ուսուցիչներին, իսկ այն երեխաները, ովքեր մասնակցել են Հայաստանյան դպրոցներում որոշակի պարապմունքների, նաև հաշվի կառնեն այդ երեխաների գնահատականները, որտեղ այստեղ շատ տարբեր են լինելու, հետևաբար պետք է մի ընդհանուր կետ վերցնել, այսինքն դա կլինի մեր սեպտեմբերյան երկու շաբաթից հետո այդ կետը կվերցնեն, այդտեղից էլ կսկսեն պարապմունքները։ Կրթության, գիտության և մշակույթի նախարարության որոշմամբ մայրաքաղաքում առայժմ կգործեն համար 2 և 8 դպրոցները։ Նախարարի տեղակալ Միքայել Համբարձումյանի գնահատմամբ այս փուլում 2 դպրոցը կբավարարի Ստեփանակերտի պահանջարկը։ Փորձնական ջերուցման հարցերն են նաև կարգավորված, արդեն պայմանավորվածություններ կա, և այսօր փորձնական արդեն 2-րդ դպրոցում հենց այստեղ բացվել են, ու ջերմաշճանը արդեն զգում ենք, որ փոխված է ներսում։ Նույնը կլինի վաղը մյուս օրը 8-րդ դպրոցում, այդ փորձնական ջերուցումը, ու կսկսենք աշխատել այնտեղ արդեն ըստ երեխաների թվականակի աճի, նաև կբացվեն հաջորդ մյուս դպրոցները։ Դժբախտ պատահարներից խուսափելու համար արտակարգ իրավիճակների պետական ծառայության խմբերն ուսումնասիրել են վերաբացվող դպրոցների տարածքը, զուգահեռ աշխատանքներ են տարվում շենքային պայմանների բարելավման ուղղությամբ։ Պետք է միշտ առաջ նայենք, եղած վերջին հնարավորությունը օգտագործենք, եղած վերջին և հոգևոր նվիրումը, և հոգեկան նվիրումը, և ինչու չէ նաև եղած ձեռքի տակ եղած առարկայական գործիքները օգտագործենք և կարողանանք ինչքան հնարավոր է։ Առաջի օրը ես որ եկել եմ մտել դպրոց և տեսել եմ դպրոցի բակում կանգնած մարդիկ, հենց այնտեղից կարելի է ասել, որ սկսել ենք մենք մեր գործը, որ պետք է առաջ նայենք, որ պետք է բարձրացնենք, որ պետք է շենացնենք, որ պետք է նորից զանգը զիլ զնգա մեր այս թագավորական, այս գեղեցիկ շքեղ դպրոցի բակում։ Ինքան եմ ուրախացել, որ եկել եմ տեսել դպրոցի բակում, առավել քան այսօր, ինչքան արդեն բավականին հոսք կա աշակերտների, բավականին հոսք կա, ճիշտ է, խնդիրներով, շատ խնդիրներով հանդերձ։ Նախարարությունը հավաքագրում է նաև մանկավարժ մասնագետների տվյալները, որպեսզի բացակա մասնագետներին փոխարինեն ներկաները։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր